to a svat sme zorní, huj sa vát me šnorí, zimborím už majderí huj sparkeví. Ձմեռային առաջին զորակոչն է Տաշիի տարածաշրջանում։ Նախ զինկոմիսարիատում վերջին բժշկական զնություն են անցնում երիտասարդները։ Զինկոմիսարիատից հետո նորակոչիկների ուղությունը հոգևոր կենտրոն է։ Եկեղեցում նորակոչիկներին, հարազատների, ընկերների հետ միասին ճանապարհելու են եկել հոգևոր և պետական այրեր։ Խաղաղ գիշերների ու պայծառ առավոտների համար յուրաքանչյուր ոք երախտապարտ է սահմանի անդորը կյանքի գնով պահող զինվորին, ու նրանց շարքերը համալրող այս տղաների համար միասնական աղոթք է հնչում, գուգարած թե մի առաջնորդի օրհնության հետ միասին։ Մեր նախնիները երազեցին ու իրենց երազը կատարելու համար պայքարեցին ունենալ անկախ Հայաստան և պետականություն։ Մեր պապերը կռվեցին հանուն անկախ Հայաստանի, հանուն հայրենիքի։ Նրանք զինվորներ էին, հավիտենականության զինվորներն էին, ովքեր հիմքը դրեցին հայոց բանակին։ Այսօր, երբ մենք թևագոխում ենք մեր անկախության 25-րդ տարեդարձը և 100-ամյակը մեր պետականության, ևս մեկ անգամ, ինչպես Սաղմոսերքուն ասում ենք, «Փառք քեզ Աստված, փառք քեզ, ամեն ինչի համար փառք քեզ, որ ունենք այսօր հայրենիք, ունենք ժողովուրդ, կուր, ամբոխ ու միասնական»։ Քանզի մեր պապերի աղոթքը թևածում է այստեղ, այս եկեղեցու, այս սրբազան կամարների ներքո, և իբրև օրհնություն մեր զինակոչիկների, զորակոչիկների վրա տարածվում։ Սիրելի զորակոչիկներ, ձեզ համար աղոթում է ողջ հայ ժողովուրդը, որ բարով գնաք և բարով վերադառնաք, առողջ գնաք ու առողջ վերադառնաք։ Բոլոր աղոթքները և Աստծուց խնդրող գլխավոր ու միակ ցանկությունը խաղաղությունն է խաղաղ երկնքի տակ իր հայրենիքի առաջ պարտքը տվող զինվորի համար։ Սրբազան հոր կողմից նորակոչիկներին հանձնվեցին սուրբ խաչեր, իսկ մարզի ղեկավարի կողմից առաջին անհրաժեշտության պարագաներ։ Իսկ արդեն եկեղեցու բակում պարտադիր պայմաններից մեկն է բարձր տրամադրությամբ երկու պարով ճանապարհել նորակոչիկներին, որ նրանց ծառայության օրերը հեշտ ու խաղաղ անցնեն։ Ես այսօր ուզում եմ ձեզ դեմել ոչ միայն որպես պատգամավոր ոչ միայն երկար տարիների մանգավարժ, որ մեր սիրելի զորակոչիկների շատերի ծնողներին դաս եմ տվել, ես այսօր նաև պապիկ եմ, ում թոռներից մեկը այսօր է գնում բանակ, մեկն էլ ամեն մի երկու ամիս հետո կավարտի կգա և կանցնի հայրենիքի պաշտպանության գործ։ Կա հպարտություն, կա ուրախություն, կա անհանգստություն, հպարտեմ, որ երկու հասուն տղա մարդ թոռ ունեմ արդեն։ Ուրախ եմ, որ նրանք մեր հայոց անպարտելի բանակի մասնիկն են, և նաև անհանգիստ եմ, որտեղ տնից հեռու են երեխեքը, ջահել են, անփորձ են, ծնողը միշտ էլ անհանգիստ է երեխան տանը, չի, ոչինչ, ուզում եմ ասել, որ այդ անհանգստությունը նաև վերանում է, երբ հիշում եմ, թե ինչպես մեր պարոնայք սպաներ, Հայաստանի սպաները իրենց կյանքի գնով նույնիսկ պահապան կանգնեցին իրենց զինվորներին, հույսով եմ, որ նրանք ճիշտ կսովորացնեն մեր զինակոչիկներին, նրանք ճիշտ կաշխատեն, ճիշտ կապրեն, ճիշտ կյանք ունենան և կվերադառնան որպես հայրենիքի իսկական պաշտպաններ։ Ուզում եմ նաև այսօր պատգամավոր, մեր պատգամավոր Կարեն Կարապետյան անունից բոլոր զինակոչիկներ, իմ սիրելի բալիկներ, բոլորի բարի ծառայություն, առողջություն, բարի գնաք, բարով գաք, իսկ որպես պապիկ ձեր ցավը տամ եմ, լավ է։ Արթուր Նալբանդյանն ասում է, որ եկեղեցու ներսում վառվող յուրաքանչյուր մոմի ու աղոթքի ողջ ցանկությունն ամբողջանում է խաղաղության մեջ, հետո որպես ծնող ամփորձանք ծառայություն մաղթում ու հորդորում, որ հպարտության զգացումը ծնողի մոտ ավելի մեծ լինի, չէ որ որդին մեծացել է ու դարձել է պաշտպան իր երկրի, իր համայնքի, իր ծնողի ու հարազատի։ Իմ երկու տղաները նոր են վերադարձել մեր բանակից, հայկական բանակից,
Իմ մոտ ինչպես զգացմունքներ տարիներ առաջ էր, ես պատկերացնում եմ, որ այդ նույն զգացմունքները նաև հիմա զգացողությունները ձեր մոտ են։ Զգացողությունները ծնողների մոտ լինում են երկակի այս պահին։ Առաջին հերթին ծնողը մի փոքր տխրություն թախից է ապրում, երկրորդ հերթին ծնողը հպարտանում է, որ ունի արդեն 18 տարեկան տղա, ով պետք է պաշտպանի մեր երկրի սահմանները։ Ես ուզում եմ մեր ծնողների մոտ միշտ գերիշխի հպարտությունը, որովհետև դուք պետք է հպարտանաք, քանի որ մեր տղաները ծառայում են կայացած բանակում և ծառայելու են հաղթանակած բանակում։ Սա բոլորիս մոտ հպարտության զգացմունքներ է առաջացնում։ Ուզում եմ մեր ծնողները և մեր հատկապես նորակոչիկները միշտ գիտակցեն, որ իրենց համայնքի, ընտանիքի սահմանները հայրենիքի սահմաններից և խրամատներից է սկսվում։ Եվ ես վստահ եմ, որ դուք պատվով մեր մարզի անունը բարձրեք պահելու և պատվով ծառայելու եք։ Ես համոզված եմ, որ դուք գիտակցում եք, որ պաշտպանելով մեր երկրի սահմանները, պաշտպանում եք ձեր հորն ու մորը, պաշտպանում եք ձեր սիրած աղջկան, ձեր քրոջը, ձեր եղբորը։ Այնպես որ իմ մոտ ձեզ տեսնելով այդ վստահությունը կա, ես լիարժեք ու վստահաբար կարող եմ ասել, որ այո, դուք այն մարդիկն եք, ովքեր պետք է լիարժեք մեր երկրի սահմանները ամուր պահեն, խաղաղության մեջ ծառայեք, անփորձանք գնաք և անփորձանք վերադառնաք ձեր ծնողներին։ Տղաները ծառայության են մեկնում բարձր տրամադրությամբ, չնայած որ զգացողությունների մեջ, ինչպես իրենք են ասում, մի քիչ անհանգստություն կա, բայց կա նաև համոզվածություն, որ ամեն ինչ լավ է լինելու, ու գնում են այդ հավատքով։ Հանգիստ ծառայում ետ գա, կախան ծառայություն ասնի կակ մեր ծնողներին։ Ուրախ եմ, որ գնում եմ հայրենիքս պաշտպանելու, բալի ծառայություն անփորձանք է դնում հասնեն իրեն ծնողներին, ծնողներն էլ անփերություն։ Չեմ հավատում, որ գնում եմ մի ձևի, բարի ծառայություն բոլորին, բարի ծառայություն եմ մաղթում, անփորձել ծառայություն ճան հասնեն իրենց ընտանիքներին։ Մաղթում եմ իրանցը բարի ծառայություն կրկին ևս, առողջություն, զգոն լինեն, ուշադիր լինեն, բարով խերով հետ առնենք։ Բարի ծառայություն, անփորձանք ու խաղաղ, որպեսզի այսօրվա նորակոչիկը, վաղվա հպարտ զինվորը, բարով հասնի իր տուն։ Մանկում հայկական կարևորը զինվորն է հայոց, ծառայեմ հայրենիքին, մարդով իմ հոգին, Հայաստանը սու ես մի ամրոց, Հայաստանը սու ես մի ամրոց։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։